1973 թվական Բալտիմոր հյուրանոցում հնչում են կրակոցներ։ Սանտա Բարբարայում թուրք հյուպատոսի և փոխ հյուպատոսի սպանությունը ցնցում է աշխարհը։ Միջազգային հանրության ուշադրությունն ուղղվում է տարօրինակ ահաբեկչության իրականացման պատճառների վրա։ Սպանություններն իրականացրել էր 78 տարեկան Գուրգեն Յանիկյանը։ Նրան տրվում են խելագար, անհավասարակշիռ և այլ նման որակումներ։ Բայց ով էր նա։ Սովորական մի հանցագործ, թե իր պարտքը գիտակցող հայ։ Նա հայ էր ու մաշկի առաջ կտրել էին եղբոր գլուխը։ Նա տեսել էր ցեղասպանության ամբողջ զարուրանքը, բայց միաժամանակ մարդկության կուրությունը, ուրացումն ու մոռացումը։ Եվ ահա հայտնի գրողն ու ճարտարագետը 78 տարեկանում պատերազմը սկսում թուրքի դեմ։ Նախապես տեղյակ չպայելով իր հայ լինելու մասին, թուրք պաշտոնյաներին հրավիրում է հյուրանոց։ Նրանց միջոցով Սուլտան Աբդուլ-Համիդի պալատին պատկանող մի գեղանկար և երևելի մարդկանց ստորագրությունները կրող թղթադրամը թուրքական պետությանը նվիրելու նպատակով։ Սպանությունից հետո անձամբ է զանգում ոստիկանություն։ Նա ցանկանում էր, որ բոլորն իմանան և սպանության և դրա դրտապատճառների, հայոց ցեղասպանության և հայդատի մասին։ Բանտից ուղարկված ձայնագրության մեջ նա ասում է. «Հայկական դատն ինձ համար մի հասկացողություն ունի. մեզանից գողացված ու թուրքին նվիրված մեր հայրենական հողերը հետ ստանան. Մեր դատը գերեզման էր դրված ու պատրաստում է ինձ ասկել մոռացության քողով. Որպես մի հայ անհատ, ես չէի կարող ընդունել դա. Պապերիցս ստացած արտահայտության ոգին իմ ներսում հրաբուխ դարձած դուրս ժայթքեց. Վայրս թաղումը կատարողների դեմքերը. Ու ես, 10 տարիների մոռացության փոշուց մաքրելով հայկական դատը, դրի մարդկության առաջ»։ Նպատակ և ճշմարտություն գրքում Յանիկյանը մանրամասն նկարագրում է երկու թուրքերի սպանությունը։ Հանդեպ նրանց, որոնք ինքնակամ գալու էին ինձ տեսնելու, ես ոչ մի զգացում չունեի, նրանք ինձ համար միջոց էին, հասնելու ցանկությանս։ Եթե լինեին ուրիշները, ինձ համար տարբերություն չէր ունենալու։ Զգացի, որ լալիս եմ։ Արցունքները թափվում էին աչքերիցս, առանց եկեկանքի։ Բայց այդ խղճալու կամ տատանվելու արցունքներ չէին, այլ կատաղության, որ դեպքերի ընթացքն այնպես դասավորվեց, որ ես ստիպված եմ դիմելու մի միջոցի, որին միշտ դեմ եմ եղել։ Չնայած Յանիկյանի ջանքերին, նրա վկայություններին, դատախազ Դևիդ Միները թույլ չտվեց, որ դատական գործընթացում ցեղասպանության փաստերը քննարկման առարկա դառնան։ Սակայն հետագայում նա պիտի զղջա և ափսոսանք հայտնի կայացրած որոշման համար։ Ափսոսում եմ, որ թույլ չտվեցի Գուրգեն Յանիկյանին լիարժեք ներկայացնել հայոց ցեղասպանության մասին փաստերը։ Ոչ թե նրա համար, որ Յանիկյանն արտարացվեր, այլ նրա, որ պատմության այդ մութ էջերից մեկը բացվեր, որպեսի նման սարսափելի բաներ այլևս չկրկնվեին։ Ցավոք, հայոց ցեղասպանությունն այսօր դատապարտված չէ։ Եվ դրա համար Ադոլֆ Հիտլերը 1939 թվականին ցեղասպանություն իրականացնելիս հայտարարեց. «Ով է այսօր հիշում հայոց ցեղասպանությունը»։ Գուրգեն Յանիկյանը դատապարտվեց ծմա բանտարկության։ 10 տարի անց 88 տարեկանում նա մահացավ բանտային հիվանդանոցում։ Իր կամքից անկախ Գուրգեն Յանիկյանը ներշնչանքի աղբյուր է դառնում, և նրա շնորհիվ ստեղծվում է մի կազմակերպություն, որը հայտնի է դառնում Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակ Ասալա անվանումով։